որ երեկ Նիկոլ Փաշինյանը մի նախադեպը չունեցող հայտարարություն է ազգային ժողովի ամբիոնից արել, իսկապես նույնիսկ Նիկոլ Փաշինյանի պարագայում գործ ունենք սենսացիայի հետ, որտեւ նա որոշում էր խորհրդարանական ամբիոնից, թե որ հոգեվորականն է կարգալույծ եղած, որ հոգեվորականը ոչ։ Կներեք, սա երկու շատ կարևոր սկզբունքի խախտում է, սա հակասահմանադրականություն է, դե ինչպես ասեցի, հակադրության մեջ է մտնում սահմանադրության 17-րդ, 18-րդ հոդվածների հետ առնվազն, բայց սա նաև Հայաստանի աշխարհիկության սկզբունքի խախտում է, որտեվ ստացվում է, որ վարչապետը ուզուրպացրել է հոգևոր իշխանությունը եւ ինքն է տնօրինում կամ վերահսկում հոգևոր ոլորտը։ Սա խայտառակություն է, սա անձնակենտրոն իշխանության ձևավորման շատ վտանգավոր մանիֆեստ է։